Հայկական հեռուստաեթերի առաջին եւ միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու-բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին տալով միայն ճշգրիտ եւ հավաստի պարզաբանումներ, դա իհարկե ամենից ամենան է։ Ողջույն, դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային ATV-ին եւ այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային տասնյակը, որը վարում եմ ես, Լեաննան։ Դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ ամենից ամենաաստղային հարսանիքներ։ Ամենից ամենայն հինգամյա պատմության ընթացքում կարող եմ վստահասել, որ ամենասպասված անվանակարգերից մեկը ամենից ամենաաստղային հարսանիքների անվանակարգն է։ Ով դարձավ այս կամ այն աստղի երկրորդ կեսը, ինչպես անցավ հարսանյաց հանդիսությունը, ովքեր էին ներկա, ինչ նվերներ, անակնկալներ եղան, էլ չեմ խոսում հարսանյաց զգեստի, տարոսների, հրավիրատոմսերի և հարսանյաց տորթի դիզայնի մասին։ Այդ ամենը ավելի քան շատ հետաքրքրում է հասարակությանը։ Եվ այսօր մենք ամփոփում ենք մեր հայկական շոու բիզնեսի վերջին մեկ տարվա ընթացքում տեղ գտած աստղային հարսանիքները։ Աշոտ Ղազարյանի որդու Արման Ղազարյանի հարսանյաց հանդիսությունը սրտաթրոփ սպասում էր ոչ միայն նրա ընտանիքը, այլ նաև ողջ հայ շոու բիզնեսը։ Շատերն էին փորձում կռահել, թե ով կարող է դառնալ Արմանի ընտրյալը, հարց, որը հանգիստ չէր տալիս շատ-շատերին։ Եվ վերջապես այս տարի հունիսի վերջին կայացավ Արման Ղազարյանի եւ նրա ընտրյալի Տաթևիկ Կարապետյանի հարսանյաց շատ սպասված հանդիսավոր արարողությունը։ Հարսանիքի մանրամասներով կիսվեցին մեզ հետ Արմանի ծնողները՝ Աշոտ եւ Մելանիա Ղազարյանները։ Մեր բոլորի ամենօրվա մեր խոսակցությունը, ամենօրվա մեր թեման հայս ամուսնություններ։ Ինչ չի կատարվում։ Չէ, քեզ պետք է ամուսնացնեմ։ Անպայման պետք է ամուսնացնեմ։ Թե չայես Սոնայի օրը կգնես։ Սոնայի նման կհացնեն ու ուր էս դես բախ։ Դե վերջապես գտնվեց այդ աղջիկը։ Առաջի անգամ ես իմ ծննդյան օրը անցյալ տարի տեսա իմ ապագա հարսիկին։ Ահա որ մեծ անակնկալ էր մեզ համար։ Նույնիսկ կասակով էս աղջիկ անունը, մեր հարսիկի անունը ես վերջապես եմ դնել։ Հետո դրանից հետո արդեն հարաբերությունները ավելի խորացան, գնացինք փոքրիկ մասշտաբով նշան դրել կարեցինք եւ պատրաստվեցինք հարսանիքին, որը անցավ իմ կարծիքով շատ լավ։ Տիկին Մելանյան խոստովանում է, որ իր հարսիկը շատ քնքուշ, հես ու անուշիկ է, եւ հարսանյաց գեստով առհասարակ նմանվեց մի հրեշտակի։ Հրեշտակի նման միած սպիտակ շորերի մեջ, այնքան գեղեցիկ էր, այնքան սիրուն էր, հուզմունքից արդեն ուզում էի լաց լինել։ Հարսանիքը կազմակերպել ենք դե ես, իմ շրջապատով եւ Արմանը՝ տղաս իր շրջապատով, անցավ շատ հետաքրքիր։ Շատ մեծ պատշգամբ ունեմ, այնտեղ պարում էր Մրոյի խումբը, երկում ու պարում էին իրանց դեհոլերով, շատ լավ անցավ։ Կատարվեց արարողությունը Գայանե եկեղեցում, էջ միասնին։ Ձախի արարողությունը որոշեցին կանել իտալական այգում, այնտեղ բարակուրներով ման սիրուն սեղանի շուրջը պատրաստել էին, ու այնտեղ արփայով նվագում էին Հայաստանի հիմնը, շատ օրիգինալ ստացվեց։ Տեղ ունեցավ իսկական ավանդական հայկական հարսանիք՝ Լիբազում հայտնի մարդկանցով, որոնք դարձրեցին հարսանիքն էլ ավելի ուրախ եւ զվարճալի։ Ինձ համար մեծ պատիվ էր, որ այդ հարսանիքը վարում է իմ լավագույն ընկերը Հրանտը եւ շատ սիրելի մի մարդու Նազենի Հովանեսյանի հետ։ Ես ուզում եմ խմել ձեր բոլորի կենացը։ Թող ձեր բոլորը առողջ լինի։ Ես ցանկանում եմ ձեզ քաջ, իսկ ասեի խիզախ, նույնիսկ համարձակ առողջություն։ Ժամը 9-ին, երբ հայլուրը սկսում է, էկրանը միացավ հարսանյաց սրահում եւ Զարուհին Ռշտունի սկսեց նորություններ վարել, հայլուրը վարել, ու ասեց, որ այսօր իսկապես մի շատ սպասված դեպք է կատարվել Աշոտ Ղազարյանի որդին Արման Ղազարյանը ստացավ։ Անդրադառնանք յուրաքանչյուր հարսանիքի ամենակարևոր եւ ավանդական տարերին։ Եվ այսպես, հարսուփեսայի մուտքի բար։ Մի հրաշալի երաժշտություն էր գրել տղաս այդ օրվա համար, ու բոլորի համար սա անակնկալ էր սյուրպրայզ։ Խոսքերը գրել էր Ավետ Վարսեգը, երաժշտությունը տղայինս էր, ես էլ երգեցի։ Ու ամենաառաջը իրանց պարը գնաց այդ երգով։ Այդ երգի վերնագիրն էլ ես ուսեցա, որ դնենք, հենց այդպես էլ կոչվում է, վերջապես։ Սիրահար ծեր սրտերում։ Ինչը վերաբերում է հարսի բարին, ապա այն նույնպես շատ համահունչ էր ողջ հարսանիքի դրամատուրգիան։ Հրաշալի բարեց մեր
հարսիկը, որը ընդամենը մի շաբաթ էր, կյանքով ինքը չի պարել, մի շաբաթ ընդամենը գնացել էր, փորձել էին Սոֆի Դևոյանի մոտ եւ շատ լավ պարեց։ Անդրադառնանք Արմանի եւ Տաթևիկի հարսանյաց ատրիբուտների՝ տարոսներ, տորտ եւ այլն։ Տղաս ու հարսիկս էին որոշել, տարոսիկները արեցին այդ խմորեղեն մակարոններից ու ջուրի կամաններով իրենց լոգոներով, շատ գեղեցիկ, ինձ հետաքրքիր բան է ստացել։ Տորտ արել էին հայկական ոճի մեջ, դհոլներով, խաղողներով, նուրերով, սպիտակ ֆոնի մեջ, ոսկեգույնով, ու վրան աղջիկա դիմանկար, ոնց որ հարսիկից դեմքը լիներ։ Բոլոր ուրախանում էին, բոլորը պարում էին։ Ես չեմ զգացել ոնց այդ հարսանի կանցը, բայց որ շատ սոված էինք ես ու կինս, դա 100%-ով ամենաբերջում նստել եմ ես փոքրիկ երշիկտեր լավաշով պատատել ու չերել։ Ցանկանում եմ, որ ձեր կյանքում ամենավատ սեղանը սա լինի։ Կարևոր է հավանեցին հարսի հետ տեսա։ Իրանք գոհ էին դրանց հարսանիքից։ Դա շատ կարևոր է։ Հարսանիքից հետո աղջիկս ու փեսած էլի առանցքնկալ արեցին նորապսակներին, ուղարկեցին Իտալիա։ Կատարեցին հայկական տրադիցիոն հարսանիք, կլասիկ ավանդույթներով, շատ լավ հաղորդավարներով, ամենալավ ֆիշկան հարսանիքի եղել է, երբ որ Աշոտ Ղազարյանը վերջապես երգել է Արմանի գրված երգը։ Անդրադառնալով ռուսական շոու բիզնեսի վերջին 1 տարվա ընթացքում սպասված աշխային հարսանիքներին, անպայման ուզում հիշատակել երգչուհի Յուլիա Սավիչևայի անունը։ 2014 թվականի հոկտեմբերի 23-ին վերջապես կայացավ նրա եւ կոմպոզիտոր Ալեքսանդր Արշինովի հարսանյաց հանդիսությունը, որը տեղ ունեցավ Մոսկվայի առևտրի կենտրոններից մեկում։ Հարսանյաց հանդիսության ընթացքում ներկա էին ռուսական շոու բիզնեսի գրեթե ողջ աստղաբույլը, որը ներկայացրեց ու մատուցեց իսկական համերգային ծրագիր, իսկ վարում էր այդ ամենը Լեռը Կուդրյավցևը։ Ողջ հանդիսության ընթացքում նորապսակները կարծես թե հեշտակներ մեկը մյուսից չէր հեռանում։ Իդեպ փաստեմ, որ նվերներն էլ շատ-շատ էին, սակայն ամենաթանկարժեք նվերը դարձավ Յուլիա Սավիչևայի պրոդյուսերի Մաքս Ֆադեևի նվերը։ Նա նվիրեց նորապսակներին տուն Բալիում։ Իդեպ Մաքս Ֆադեևը այդպես էլ չկարողացավ հասնել հարսանիքին եւ իր նվերը նա մատուցեց վիդեոուղերձի տեսքով։ Դեսում ենք շարունակում ենք ներկայացնել ձեր ուշադրությանը մեր հայկական շոու բիզնեսի վերջին 1 տարվա ընթացքում տեղ ունեցած աստղային հարսանիքների մանրամասները։ Երկար տարիներ մնալով ամենից ամենաաստղային փեսացուների ցուցակում առաջատար դիրքերում եւ գերելով շատ ու շատ աղջիկների ու կանանց սրտեր իր արտաքինով, ձայնով եւ ինտելեկտով, այս տարի աշնան սկզբին հաղորդավար եւ շոումեն Արամ Չախոյանը վերջապես ամուսնացավ, ինչի կապակցությամբ եւ հայտնվեց մեր ամենից ամենաաստղային հարսանիքների շքերթում։ И берёшь ли ты Мелиссу в законные мужья Марка? И в печали, и радости, и в богатстве, и бедности. И в здоровье, и слабости, отныне и пока смерть не разлучит вас. Беру. Властью, данной мне Федеральным бюро расследований, я объявляю вас мужем и женой. Можешь поцеловать невесту. Արամ Չախոյանի համար լիք աղջիկ Բիլիս զանգի։ Այս ով կամուսնանա Արամ Չախոյանի հետ, որովհետև Հայաստանի շոու բիզնեսի եւ հաղորդավարների մեջ ասումինը ամենա ասենց յարկի դեմքերից է եղել։ Ծանոթացան կաններ, մենք շատ պատահական, ես գործով գնացել էի իրենց աշխատատեղ եւ պատահական հանդիպեցինք, բայց չէ ասի որ առաջի հանդիպումը որոշիչ դեր խաղաց, բայց միանշանակ ինչ որ մի բան կայց հա զգացողություն կա, որ սա վերածվել է ինչ որ հարատև, հնարավոր է շատ նշանակալից եւ կայուն հարաբերությունների։ Ну всё в порядке. Вы целы? Цела. Որը ժամանակ հետո իհարկե մենք ավելի լավ իրար ճանաչեցինք, այնուհետև իհարկե տեղ ունեցավ տխրահարճակ իրադարձությունը, մենք վթարի ենթարկվեցինք, թերևս որոշում, որ մենք պետք է ամուսնանանք, չի եղել այդպես առաջարկի իմ կամ նրա կողմից, ուղղակի հասունացավ այդ պահը, որ մեկի կատար արեցինք այն, ինչ երևի թե կանխատեսված էր այնտեղ երկրային գրասենյակում, հա վերստին։ Ասել, որ Արամն ու Աննան ունեցան հարսանիք, այդքան էլ ճիշտ չի լինի։ Չնայած եղել են բուրն քննարկումներ, ինչ տեսակի հարսանիք կազմակերպել։ Պարզեր, որ չեր լինի ոչ մի ստանդարտնի, ոչ մի հայկական ավանդական հարսանիք կամ ինչ-որ 6-8-ով ինչ-որ երաշխություն։ Կային տարբեր մտահոգացումներ դրա վերաբերյալ թե իմ կողմից թե Աննայի, բայց նրանք ոչ մի կերպ արձագանք չգտան մեր ծնողների մոտ։
Мне вообще хотелось провести свадьбу на пляже, но... Мелисса, все будет хорошо. Эту свадьбу ты не забудешь. Надеюсь. Спасибо, папа. Пока. И выбрось свой пляж из головы, это ерунда. Там везде сплошной грибок. Ты хочешь там заразиться? Шачат инкернера хамадзайн чен месет. Еркарс моторумнерից հետո մենք որոշեցինք, որ հասարակական իրադարձության կարևորագույն կետերը դա հարսիս գեստն էր, որը աննա շատ ուզում էր կրել։ Իհարկե մենք պետք է հայկական եկեղեցում սակադրության առողջություն իրականացնեինք, և իհարկե դա պետք է լիներ ուրախ, զվարճալի և անմոռանալի։ Որոշումը կայացնեց արագ, մեկնեցինք Ավստրիա, Վենա քաղաքում։ Այստերից միջ ամպրոգով, որի մեջ է գնա հարսի շոր, կարծում եմ ծաղկեփունջը այնտեղ ինքն պատվիր է, որտեղ ինքը կտրուկ տարբերվում է մեր ծաղկեփունջերից, որը պատրաստվում է Հայաստանում։ Սուրպրիզի մի եկեղեցում սակադրության առողջությունը տեղի ունեցավ, գիտեք շատ շնորհակալություն, իհարկե վստահ չէ, որ մեզ կդիտի Տեր Անդրեասը, որը որ իսկապես շատ ոչ սովորական եւ ինքնատիպ առողջություն իրականացրեց փսակադրության։ Наденька, Джон, надевайте, надевайте одну ей на палец, одну ему. Бла-бла-бла. А теперь я объявляю вас мужем и женой. Поцелуйте друг друга. Մեզ միացավ ընկեր Բրատիսլավայից, լուսանկարիչները ամուսիններին մեզ միացան Բուդապեշտից, քավորը մեր ընկերը Ջորջը ինքը Լոնդոնում է ապրում ու աշխատում, մենք շարունակեցինք զվարճանքը Վենայում, այնուհետև տեղափոխվեցինք Պրագա, այդպես անցավ մեր հարսանեկան հանդեսը։ Իհարկե մեր ավագ սերնդի ներկայացուցիչ ազգակիցներն ու բարեկամները մեզ միացան արդեն հետո, երբ որ մենք վերադարձանք շնորհավորանքներով եւ այլն։ Ever dance with the guy who gives you the eye, let him hold you tight. You can smile, every smile for the man who held your hand beneath the pale moonlight. Բնականաբար նաև զաքսի առողջությունը, մենք ինչ մեկնել ենք, նաև պաշտոնապես պետական նմուշով ասենք ստացանք վկայական ամուսնության վերաբերյալ, և բնականաբար այնուհետև մենք իրականացեցինք մեր վերնիշված ճամփորդությունը։ Ահա այսպիսի ոչ ավանդական ֆորմատի հարսանիք, ավելի ճիշտ փսակադրություն ունեցավ Արամ Չախոյանը և նրա հարսնացուն Աննան։ Մեզ մնում է միայն մաղթել նրանց երկար տարիների առողջ, երջանիկ, սիրովլի կյանք։ Այս տարի օգոստոսի սկզբին տեղի ունեցավ նաև երգիչ Նարեկ Բավեյանի և պարուհի Քրիստինե Սարգսյանի հարսանյաց հանդիսավոր արարողությունը։ Մեր հաղորդումը պատրաստելու պահին Նարեկը կնոջ հետ բացակայում էր քաղաքից, այդ պատճառով հարսանիքի մանրամասներով մեզ հետ կիսվեց Նարեկի լավ ընկերը, դերասան և հաղորդավար Սուրեն Արուստամյանը, հենց նա էլ վարեց Նարեկի և Քրիստինեի հարսանյաց հանդիսությունը։ 1 2 3 1 2 3 Նարեկին ճանաչում եմ շատ վաղուց, լավ ընկերներ ենք, ու երբ որ արդեն սկսեցինք աշխատել միասին ակումբում, ծանոթացա այդ ժամանակ արդեն Նարեկի ընտրյալի հետ, Քրիստինայի հետ, ու չէի կասկածում, որ Քրիստինան էլ շատ լավ մարդ, որովհետև Նարեկի կողքին չի կարա վատ մարդ լինի, ու օրերից մի օր ես պիտի գնայի հանգստանալու ծով, Նարեկին ինձ ասեց, ի՞նչ ես անում, այս ինչ օրը, ասեց, ի՞նչ ես ուզում Նարեկ, ասեց, գործ կա մի հատ, մի խոսքով առաջարկեց իր հարսանիքը վարել, ասի շատ լավ Նարեկ ջան, խնդիր չկա, կվարեմ, միասին նստեցինք ես, Քրիստինան, Նարեկ ու որոշեցինք, թե ինչ ա լինելու հարսանիքում, ասեմ, որ Նարեկը շատ բաներից հրաժարվեց, որովհետև սենց բաներ էինք մտածել հարսանիքի համար, հետո Նարեկը դե իր բնավորության համապատասխան մի քիչ սենց ծանր ասեց, չէ, դրանք չի լինի, պայմանավորվեցինք ամեն ինչ, ես գնացի հանգստանալու, վերադարձրեմ Նարեկի հարսանիքի օրը հենց առավոտյան, պատկերացեք զագարով, արևայրուքով, մուկ դեմքով ես ներկայ եմ գտնում Նարեկի հարսանիքին։ Հարգելի սեղանակիցներ, ես ուզում եմ խմել։ Люба, телеграфирую. Москва, Кремль. Ադաբրիայո։ Քանի որ Սուրենը վերադարձավ հանգստյան վայրից, հենց Նարեկի հարսանիքի օրը, ուստի նա չհասցրեց մասնակցել պսակադրությանը։ Եկեղեցի չեմ գնացել, բայց տեղյակ եմ նկարներից, որովհետև on-line էին աշխատում Նարեկի բոլոր ընկերները, այսինքն հենց այդ պահին եկեղեցին Նարեկ ասում էր «Տերեմ», միանգամից դա Facebook-ում էր հայտնվում։ Ինչպես փաստում է Սուրենը եւ Նարեկի բոլոր մտերիմները, ովքեր ներկա գտնվեցին հարսանյաց հանդիսությանը, այն կազմակերպված է եղել շատ գեղեցիկ։
ներկա էին միայն ամենամտերիմները, որոնց թիվը 80-ից չգերազանցեց։ Բոլորը շնորհավորեցին Նարեկին Վարդանը Բադալյան, երկի տեսքով Ամենի Հասմիկ Կարապետյանը, Վարդան Բադալյանը, Ռուզան Անդրեասյանը, ու այդպես էլի շատ ու շատ ընկերներ եկան ու ներկայացնեցին Նարեկի հարսանեկին, ինչ կարծում եմ լավ էլի ուրախ հանգստացրեցին երեկոյին։ Նարեկն ու Քրիստինեն իսկապես շատ գեղեցիկ զույգ են, և հարսանիքի օրը մեկը մյուսի համար պատրաստել էր գեղեցիկ անակնկալ։ Շատ հետաքրքիր էր հարսի բան, որովհետև Քրիստինան, քանի որ ինքը պարուհի է բալետի, ամեն ինչ նախորոք պատրաստել էր, ինձ համար էլ էր անակնկալ, որովհետև ես չէի տեսել պարը։ Պրեմիերա եղավ, Նարեկը հենց հատուկ Քրիստինայի համար երգեր գրվել։ Եթե լավ եմ հիշում, Մարտին Միրզյանն էր ամեն ինչ արել Նարեկի հետ միասին, ու Նարեկը առաջին անգամ Քրիստինայից գաղտնի, Քրիստինան չգիտեր այդ մասին։ Երգեց այդ երգը հենց այնտեղ հարսանիքի տեղը։ Բոլորը հուզվել էին, ամենաշատը Քրիստինան էր հուզվել։ Դալիճում հայկական ավանդական էլեմենտներ կային, հարսի պատ, Եվանը, բայց թե ամեն ինչը մինչև դալիճ գալը հայկական ավանդական, ու կարծիքով կար արդեն բան լիներ, հաշվի առնելով Նարեկի բնավորությունը, պապիկ, կարող ալիներ, կարծնեմ Նարեկին։ Շատ համապատասխան, շատ սիրուն զույգ էր, շատ սիրուն հարսի զգեստ էր, շատ լավ կոստյում էր և շատ սիրուն ֆոտոն էր, ես չգիտեմ ով է արել ֆոտոսեսիան, բայց բավականին սիրուն և բավականին լավ, շատ լավ պատրաստված, համապատասխան զույգ էին, նույնիսկ ոնց որ ասենք եվրոպական ժուրնալի էսենց հարսում։ Մի քանի ամիս առաջ ռուսական հայտնի երգչուհի Պալինա Գագարինան փաստում էր, որ իր և իր նշանացի գերծանրը բեռնված գրաֆիկի պատճառով նրանք չեն կարողանում ամուսնանալ, անգամ չեն կարող գնալ ԶԱԳՍ պարզապես իրենց հարաբերությունները օրինականացնելու համար։ Եվ ահա, բոլորի համար շատ անսպասելի, հայտնի երգչուհի Պալինա Գագարինան և նրա ընտրյալը, հայտնի լուսանկարիչ Դմիտրի Իսխակովը ամուսնացան։ Այդ արարողությունը անցավ առանց այլևայլությունների, ներկա էին միայն ամենամտերիմ մարդիկ, որոնց թվում նաև Պալինայի առաջին ամուսնությունից լույս աշխարհ եկած 6-ամյա որդին, Ալեքսեյը։ Նշեմ նաև, որ Պալինա Գագարինան շատ երկար ժամանակ ցանկանում էր, թե ով է նրա ընտրյալը, և անգամ շատ-շատերը կասկածում էին, որ խոսքը կոմպոզիտոր և պրոդյուսեր Կոնստանտին Մելաձեի մասին է։ Սակայն այս տարվա 2014-ի գարնանը բոլորին հայտնի դարձավ, որ Պալինայի ընտրյալը հայտնի լուսանկարիչ Դմիտրի Իսխակովն է։ Դες մենք շարունակում ենք ներկայացնել ձեր ուշադրությանը վերջին 1 տարվա ընթացքում մեր հայկական շոու բիզնեսում տեղ գտած աշխարհային հարցանիքների մանրամասները։ Հայտարարում եմ ձեզ օրինական ամուսիններ, այն ժամկան օրինական ամուսիններ է, երբ մարդ ընտանիքի ստեղծողներ, թողածված օրկի ձեր երջանկությունը։ Այս տարի ապրիլի 4-ին կայացավ նաև Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնի դերասաններ Էրվին Ամիրյանի և Նորա Գրիգորյանի հարսանյաց հանդիսությունը։ Դեռ Էրվինի և Նորայի սիրո պատմությանն անդրադառնալու ժամանակ մենք խոստացանք, որ անպայման կանդրադառնանք նրանց հարսանյաց հանդիսությանը։ Եվ ահա, որը արդեն մի տարի շուտ որոշված էր, 04-04-2014, մենք շուրջ մի տարի երևի պատրաստվել ենք հարսանիքին։ Լրիվ ուրիշ ձև էի պատկերացնում, ավելի թեթև պլաստի շուրջ էի դա տեսնում, բայց քիչ-քիչ այդ պրոցեսի մեջ մտնելով հասկացա, որ դա լուրջ կազմակերպչական գործ է պահանջում։ Ամենաառաջինը, ինչը որ արել ենք, պատվիրել ենք շորը Վերը Վանգից, մոտ մի ամիս սպասում էի շորի գալուն, ու երբ որ կուրիերը զանգեց ու ասեց, որ շորը եկել է, ես շուտ դուրս վազեցի, հատատվել եմ, ասեմ, վայ շատ շնորհակալություն, վայ շատ մերսի, որ բերել եք։ Հարկաստու ժամանակ ունեցանք լիքը, պատրաստվելու դրան, նաև լիքը օգնականներ, վլից է Տամարը, Նորայի մամայի, որը միշտ մեր հետ էր։ Զուռնադահոլով են եկել մեր բակ և այլն և այլն, ամեն ինչ եղել է ավանդական։ Բայց կար մի հատ ֆիշկա, որը ավելի եվրոպական ամերիկյան ստիլիստիկայի մեջ էր մտնում, այդ Մարիկիս Տամարայի նվերն էր, ԶԱԳՍ-ը տեղի ունեցել հենց ռեստորանի բակում։
կարելի ասել, որ Նորայի եւ Էրվինի հարսանիքը մանրակրկիտ մտածված է եղել եւ գտնել ինչ որ մի բաց թողում կամ թերացում ուղղակի անհնար է։ Հարսանիքի ստիլիստիկան լրիվ վստահել եմ Նորային։ Իհարկե միասին լիքը հարցերում ենք խորհրդակցել, թե մատանիների ընտրության, թե գույնային գամայի։ Ընտրեցինք Tiffany & Co.-ի գույնի լենտեջկաներով, որ Afarmlenian լինի, այսինքն ամեն ինչի մեջ կսած տարուսիկներից եւ այլն արված էր այդ գույների մեջ։ Տարոսիկներն էլ պատվիրել էի ինտերնետով, որից հետո Afarmlenia եղել է բնականաբար իմ գույների մեջ։ Տորտը էլի մեր գույների մեջ էր արված, հորիկներով, հարսի շորի պես, օմբրե էր արված։ Վերադառնանք հարսանիքի բուն ընթացքին։ Լարվել էի զուտ կազմակերպչական հարցերով, բայց որոշեցի մի քիչ թեթևանամ, օգնության եկավ կոնյակը եւ հասկացա, որ այնպես էլ դժվար չի, ամեն ինչ լավ սենսաուն գնում է։ Եկա զուռնա դհոլով, սինիներով, վարցացա Վերվինը։ Դրանից հետո գնացինք միանգամից ռեստորան, որի բակում արդեն պլանավորված էր այդ արարողությունը, եւ արարողությունից հետո մնականաբար միանգամից ռեստորանում երեկոն անցկացրեցինք։ Նորայի եւ Էրվինի հարսանիքին կենթանի երաժշտություն չի եղել։ Երաժշտության մասով զբաղվում էր DJ Smoke-ը, ով կարողացավ շատ ճիշտ երաժշտություն մատուցելով ապահովել բոլոր հյուրերի բարձր տրամադրությունը։ Oppa Gangnam Style. Gangnam Style. Իսկ վարում էր ողջ այս հանդիսության արարողությունը հաղորդավար եւ շոումեն Կարեն Քոչարյանը։ Как украли, украл невесту. Անդրադառնանք հարսի բարի, որը հանդիսացավ հարսանիքի ամենագեղեցիկ պահերից մեկը։ Պարներ հարսի առանձինարված, դա մեր խանումա ներկայացման կտորներից մեկն է։ Քանի որ նշանդրեքին ինձ շատ էին խնդրում, որ ես երգեի, բայց ես այդպես էլ դա չարեցի, խոստ տվեցի, որ հարսանիքին անպայման կերկեմ եւ այդ իմ երգերը բոլորը կնվիրեմ Նորային։ Երգեց Սուզաննա երգը, ու Սուզաննայի տեղը երգում էր Նորուշիկ։ Նորուշիկ։ Նաև շատ ուրախացա, որ քույրս էր եկել Գերմանիայից, իմ հարսանիքը պատճառ դարձա, որ նա եւս մեկ անգամ գա Երևան, եւ նա էլ անակնկալ մեզ մատուցեց, շոր հացնելու պահին նա ակապելլա երգում էր Կոմիտասի երգերից։ Նաև ուզում եմ նշել, որ մեր հայրիկներն էին շատ հուզված, շատ հետաքրքիր հարսանիք, օգտագործել էին Tiffany գույների մեջ, թե լոգոտիպը, թե ձևավորման մեջ այնտեղ լենտաները, ճիշտ է Tiffany-ն 2012-ին էր շատ մոդայիկ, բայց Հայաստանում շատ հավանեցին այդ գույնը եւ երկար տարիներ ինքը մնաց։ Միգուցե շատերն այս պահին կզարմանան, բայց Հոլիվուդի ամենագեղեցիկ եւ ամենաօրինակելի զույգերից մեկը Անջելինա Ջոլին եւ Բրեդ Պիտը պաշտոնապես ամուսնացան 2014 թվականի օգոստոսի 23-ին։ Հարսանյաց հանդիսությունը տեղի ունեցավ Ֆրանսիայում, ինչի մասին հայտնեց Sky News հայտնի հեռուստաընկերության Twitter-յան էջը։ Հարցազրույցի ընթացքում Ջոլին հայտնեց, որ հարսանիքի հետ կապված բոլոր պատրաստություններն, ինչպես նաեւ հարսանյաց գեստը, նա եւ Բրեդ Պիտը արել են երեխաների հետ միասին, քանի որ ամեն ինչ առհասարակ
հասարակ իրենց ընտանիքում նրանք անում են միասին։ Բրեդ Պիտը եւ Ջոլին ուրախ են, որ հարսանիքը անցել է շատ մտերմիկ, ընտանեկան մթնոլորտում եւ առանց որևէ այլևայլությունների։ Իդեպ առաջին լուսանկարները ցուցադրությունից հայտնվեցին Hello ամսագրում եւ խմբագրությունը այդ լուսանկարների դիմաց վճարեց ուիքին 7 միլիոն դոլար։ Ջոլին անգամ խոստով անել է, որ ողջ գումարը ծախսվելու է բարեգործական նպատակներով։ Դες մենք շարունակում ենք ներկայացնել ձեր ուշադրությանը մեր հայկական շոու բիզնեսում վերջին 1 տարվա ընթացքում տեղի ունեցած հարսանիքների մանրամասները։ Ամենից ամենաաշխային հարսանիքների շքերթում ընդգրկվեց նաև երգչուհի Անուշի Կալավերդյանի եւ դաշնակահար Կարեն Մամիկոնյանի հարսանյաց հանդիսությունը։ Մեր նկարահանման պահին Կարենը բացակայում էր քաղաքից, այդ պատճառով այդ գեղեցիկ օրվա մասին մեզ հետ կիսվեց միայն Անուշիկը։ Կարենի հետ 2 տարի ընկերություն անելուց հետո որոշեցինք ամուսնանալ, նշանակեցինք հարսանիքի օրը ու սկսեցինք շատ լուրջ պատրաստվել։ Հուլիսի 25-ին էր մեր հարսանիքը ու որոշեցինք, որ թեման լինի երաժշտական, քանի որ երկուսս երաժիշտներ ենք, նա գայնը դաշնակահար է ու բոլոր մեր հրավիրված հյուրերը բոլորը երաժիշտներ էին ու ինքնինքյան ստացվում էր հենց շատ երաժշտական հարսանիք։ Ինչ հերենե է Հանադոզերեմ բրախոծը դուտքի, դավայ արամ ջամ։ Աչիրովնի, ակալդովնի, թյումնի պոլեմ, կագդա դեզավին է չինա։ Անուշիկին եւ Կարենին ճանաչողները քաջ գիտակցում էին, որ նրանց հարսանիքը չի կարող լինել ավանդական, այն պետք է անպայման տարբերվի իր յուրատիպությամբ։ Շատ ցանկանում էի, որպեսզի հարսանիքին ունենար նաև մասնակցություն իմ շունիկը, ես որոշեցի, որ կնկարենք իմ շունիկին, վզին կախված մի տախտակ, որի վրա գրված կլինի մեր ամուսնության օրը։ Սարքեցինք մի բացիկ եւ բոլորին ուղարկեցինք այդ բացիկը որպես հրավիրատոմս։ Ավանդական հայկական հարսանիքի թեմայից շեղումներ եղել են։ Օրինակ, պսակադրությունից հետո նորը պսակներն ունեցան գեղեցիկ ֆոտոշարք, որից հետո միանգամից ուղևորվեցին հարսանյաց սրահ, որտեղ նրանց արդեն սպասում էին հյուրերը։ Երբ մտանք սրահ, մեզ հայրս դիմավորեց ալբոմ ազգագրական համույթով ու հետաքրքիրն ու շատ օրիգինալ լայն էր, որ հայրս մի երգ էր երգում, որը թաքվորագով կեր, ինչը նշանակում է, որ հայրը գովում է իր փեսային։ Մեր թաքվորում նաման է Ակումբ ազգագրական համույթի հետ շատ գեղեցիկ մի քանի համարներ ներկայացրեցին, կարծես ամբողջ հարսանիքը շոուի էր վերածվել։ Չեղավ նաև ավանդական հարսի պարը, փոխարենը եղավ հարսի երգ։ Ես որոշեցի, որ հարսանիքի ժամանակ չի լինելու հարսի պար, իմ կողմից եղավ հարսի երգ։ Շատ գեղեցիկ մի երգ ինձ համար գրել էր իմ մտերիմ ընկերերիկը, խոսքերի հեղինակը Գրիգոր Կովչյանինը, իսկ գործիքավորումը Հայկոն է արել։ Երգը կոչվում է Շնորհակալ եմ, շատ հուզիչ մի երգ էր, եւ երբ ներկայացրեցին, որ այսօր չի լինելու հարսի պար, այլ լինելու է հարսի երգ, ես երգելով մտա սրա, իսկ այդ սրահի մյուս ծայրում նվագում էր Կարենը։ Երբ երգը վերջացրեցի, զգացի, որ բոլորը հուզված են, բոլորը լաց են լինում։ Կարծես այ մարսանիկի ամենագեղեցիկ բաղներից համար այդ բաղը, որ ես երգեցի իմ ամուսնու համար, եւ տարոսիկներն էլ հենց այդ երգներ, որ մենք բաժանեցինք մեր հյուրերին, պլաստինկայի տեսքով տարոսիկներ էին։ Երաժշտական թեմայի մեջ իր դիզայներական լուծումը ստացավ նաեւ հարսանյաց տորթը։ Ամբողջովին սպիտակ էր ու վրան նկարված էին երաժիշտներ, տորթի դաշնամուր, հարս եւ փեսան ինչպես են պարում, յուրաքանչյուր դետալը նույնիսկ համարակալում էին սեղանների, հյուրերի, էլի պլաստինկայի վրա էր արված։ Կարծես թե ամեն ինչն էր երաժշտական ու բոլոր հյուրերը իրենց շատ լավ էին զգում, ավելի լավ, որովհետեւ երաժիշտները ինչպես կզգան այդպիսի մթնոլորտում։ Ժողովուրդ ջան, քեֆ են գալում։ Ну я клянусь, свою электричку, не давай сидеть, играться со спичком, летом и весною, а я серьезно мою. Я тебя люблю, я тебя люблю. Շատ գեղեցիկ, շատ կրեատիվ մտքեր, շատ սիրուն ամեն ինչ ու շատ մտածված, պատրաստված հարսանիք։ Սկսած հրավիրատոմսից, որտեղ Անուշիկի շունիկն էր նկարված եւ վզի վրա ասես տաբլիչկա էր կախված, տարոսիկները, որտեղ նոր երգներ Անուշիկի կատարմամբ, գրամոֆոններ կողքը մեզ դրված եւ այդ ամեն ինչը գրամոֆոնի կողքներ շարված է տարոսիկները։ Շատ սիրուն զգեստեր կրում, շատ
ռիսկով են զգեստեր, որը ոչ բոլոր հարցերը կհակնեն, շատ լավ հարցանիք ու կարծում եմ ինքը երջանիկ է իր ամուսնու հետ։ Կարծում եմ շատերին հետաքրքիր կլինի իմանալ, որ աշխարհի հայտնի միլիոնատեր Հիլթոնների տոհմի ներկայացուցիչ Փերիս Հիլթոնի քույրը, շատ պահանջված դիզայներ Նիկի Հիլթոնը 2014 թվականի ամռանը ստացավ ամուսնության առաջարկություն Ռոթշիլդների ֆինանսական հայտնի տոհմի ներկայացուցիչ Ջեյմս Ռոթշիլդի կողմից։ Դեռ որոշված չի հարսանիքի օրը, սակայն բոլորը վստահ են, որ այն լինելու է շատ շքեղ։ Ի դեպ փաստեն, որ Նիկի Հիլթոնի համար սա առաջին ամուսնությունը չէ։ Առաջին անգամ նա ամուսնացավ 2004 թվականին հայտնի բիզնեսմեններից մեկի հետ, որից հետո մոտ 5 տարի նա ունեցավ սիրային պատմություն հայտնի DreamWorks ընկերության հիմնադրի որդու հետ, որը այդպես էլ չարեց Նիկին ամուսնության առաջարկություն։ Թե ինչպես կավարտվի այս սիրային պատմությունը Ռոթշիլդների ժառանգի հետ, թերևս ժամանակը ցույց կտա, մենք մեծ մնում եմ միայն սպասել։ Ընդ իսկ ես շնորհակալ եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր հայկական շոու բիզնեսում վերջին 1 տարվա ընթացքում տեղի ունեցած հարցանիքների մանրամասները։ Ամենից ամենաաստղային հարսանիքների շքերթում ընդգրկվեց նաև երգչուհի Ռուզանա Անդրեասյանի եւ երաժիշտ Սերգեյ Հովանիսյանի հարսանյաց հանդիսությունը, որը կայացավ այս տարի հունիսի 26-ին։ Իմ Ռուզանայի ծանոթությունը սկսվեց կոնսերվատորիայից, քանի որ մենք երկուսս նույն կուրսում ենք սովորել, արդեն 4 տարուց ավել ինչ շփվում էինք եւ որոշեցինք վերջապես, որ պետքա կազմենք ընտանիք։ Արիան ուստան։ Արի։ Ես արդեն եկել եմ։ Օրը շատ էսպես տատանվում էինք եւ վերջապես որոշեցինք հուլիսի 26-ը։ Հարսանիքի կազմակերպման հարցում ինձ շատ օգնել է Արմինա Կարամյանը։ Թերևս բոլորն են փաստում, որ Ռուզանան շատ գեղեցիկ հարց էր։ Ամեն ինչ շատ ճիշտ ու ներդաշնակ էր նրա կերպարի մեջ։ Հակոստի հարցում ինձ օգնեց Լիլիթ Մարկարյանը։ Նա ինձ ամեն հարցում միշտ աջակցել է, օգնել է այս հարցում նույնպես միացավ ինձ եւ շատ գեղեցիկ հակոստ ընտրվեց։ Ես դարձա գեղեցիկ հարսիկ, ինչպես ասում են։ Ի դեպ դիմա արդարումն էլ իրականացրել էր Հայաստանի առաջատար մեյքափ արտիստներից մեկը՝ Աշխեն Կոստանդյանը, դե իսկ վարսահարդարումը՝ ոճաբան վարսահարդար Լիլիթ Հակոբյանը։ Վերադառնալով հարսանիքի ավանդական ատրիբուտներին, փաստենք, որ Ռուզանան և Սերգեյը որոշեցին հրաժարվել հրավիրատոմսերի գաղափարից և անձամբ հրավիրեցին բոլորին։ Ինչը վերաբերում է հարսանյաց տորթին և տարոսներին, զույգը փաստում է հետևյալը։ Շատ կարևոր է հարսանեկան տարոսիկները ընտրել եմ, քանի որ ամառ էր, տաք էր եւ մենք ընտրեցինք թիթեռներ։ Քանի որ մեր եւ Նարեկ Վավեյանի հարսանեկան առողությունը մոտակա օրերին էին, միասին շատ հարցեր են քննարկել Նարեկի հետ, տորթի հետ կապված մեզ օգնեց Նարեկ Վավեյանը, որ ստացանք մեր ուզած տեսքով տորթը։ Երկուսս Ռուզանա այդ երաժիշտներն են, ուզեցինք ինչ-որ երաժշտական գործիքի կամ ինչ-որ այդ էլեմենտներով ստանայինք տորթը։ Որոշեցինք տորթը որպես տեղնաշար ձևավորել ու ստացվեց։ Անդրադառնանք հարսանիքի բուն ընթացքին։ Այն ավանդական հայկական հարսանիք կոչել ճիշտ չի լինի, թե որոշ տարեր այնուամենայնիվ պահպանվել էին։ Քանի որ ես Հրազդան քաղաքից եմ ծնունդով, միաժամանակ նաև ամառային շոկը, մենք որոշեցինք մի փոքր ավանդույթներից շեղվել եւ կազմակերպեցինք հարսանիքը եվրոպական մոտիվներով։ Ճուզեցինք, որ մեր հյուրերը ամբողջ ժամանակը վատնեին ճանապարհին։ Ինձ ուղեկցեց հայրս եկեղեցում դեպի խորանը Սերգեյ մոտ։ Ռուզանան ուշացավ, որի հետևանքով մեզանից հետո նորից կար հարսանեկան արարողություն եւ մենք սպասեցինք մոտ մի 40 րոպե Ռուզանայի պատճառով։ Ես համարում եմ ամենամեծ անակնկալը ինձ Ռուզանայի կողմից։ Հարսանյաց հանդիսությունը սկսվեց Զաքսի արարողությունից, որը կայացավ հենց սրահի բակում։ Թմբկահարերի եւ շեփորահարների օգնությամբ քայլեցին Կարմիր Գորգով դեպի այն աշխատակցին, ով ընտանիք կազմելու հիմքը դրեց։ Հենց մուտքը Արամ Խաչատրյանի վարձով սկսեցինք հեշտակների ուղեկցությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ընկեր Հայկին մեր պարուսույցին։ Հյուրերի համար նաև անակնկալ էր հարսի պարը, որը մենք միքսել էինք կինտոների պարի հետ եւ շատ հետաքրքիր էր ստացվել։ Музыка!
հարսանիքի օրը համընկավ Ռուզանայի քրոջ որդու ծննդյան օրվա հետ։ Հետաքրքիր անակնկալ կազմակերպեցին։ Այդ անակնկալը եղավ մեծ տակառի տեսքով, որի մեջից դուրս եկավ իր սիրած հերոսը և իրեն նվիրեց իր սիրած խաղալիքը։ Հյուրերի ցուցակում էին մեր կոլեգաները Արսեն Սաֆարյան, Հասմիկ Կարապետյան, Նարեկ Պավեյան, Արմո, Գևորգ Մարտիրոսյան։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել մեր ընկերներին, երգիչներին, երաժիշտներին, ովքեր իրենց ներկայությամբ տոն սարքեցին մեր հարսանեկան արարողությունը։ Ռուզան Անդրեասյան շատ լավ երգչուհի ու նույնիսկ իր հարսանիքը նմանվել էր մի փոքր տեսահոլովակի։ Նույնիսկ իր ազգեստը, իր ֆատան, այնպես տպավորություն էր, ոնց որ ինքը տեսահոլովակի մեջ ենք, շատ գեղեցիկ հարսեր, շատ սիրուն հարսի պատրաստել, մի քիչ այնպես վրացական մոտիվներով, կինտոների մոտիվներով, որը էլի շատ հետաքրքիր է եղել։ Նույնիսկ մուտքը Արամ Խաչատրյանի վալսի տակ, էլի դրանով ինքը տարբերվել է բոլոր մնացած հարսիկներից, որ այս տարի ամուսնացել է։ Ամենից ամենը շարունակում էիր եթերը և ես սիրով ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացան մեզ։ Հատուկ ձեզ համար ևս մեկ անգամ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ ամենից ամենը աստղային հարսանիքներ։ Ամենից ամենաաստղային հարսանիքների շքերթում ընդգրկվեց նաև Արտավազդ և Մարիամ Ամիրանների հարսանիքը, որը տեղի ունեցավ այս տարի ապրիլի 25-ին։ Արտավազդի ամուսնությանը սպասում էին շատ շատերը և փորձում պատկերացնել, թե ում վերջապես նա կընտրի և ինչպես կանցնի հարսանյաց հանդիսավոր արարողությունը։ Եվ վերջապես այդ պահը եկավ։ Մենք ծանոթացել ենք 2013 թվականի ապրիլի 3-ին ու ամեն ամիս ամսի 3-ը մենք նշում ենք փետրվարի 3, նորից մեր օրն է, մենք պետք է ինչ-որ տենց նշենք։ Մեկ էլ տեսնեմ ինչ-որ կարգա կանգնած ու կարգի դուռը բացում է ու Արտավազդը ինձ հրավիրում է ներս։ Մարիամի հետ նոր տարվա օրերին քայլում էինք Հանրապետության հրապարակում, անընդհատ Մարիամն ասում էր, «Վայ, կարգ, բան շատ եմ սիրում ձիերով շրջել, կարգով շրջել քաղաքով»։ Մենք այդպես որոշեցի և գտա այն մարդկանց, ովքեր կարգով գալիս էին, եկան, այդպես սիրուն մեջը ձևավորած, ծաղիկներով գեղեցիկ, ու մենք միասին շրջում էինք քաղաքով ու անակնկալ իհարկե արեցի Մարիամին։ Շոկային ինչ-որ վիճակ էր ինձ մոտ, տեսնեմ ինչ-որ ծաղիկ է շատ սիրուն ու այնտեղ մատանի է դրված ու ինքնը ինձ ամուսնության առաջարկ արեց և ես սիրով ընդունեցի այդ առաջարկը։ Всю оставшуюся жизнь я буду любить только тебя, если ты окажешь мне эту честь стать твоим мужем. Հարսանիքը միանշանակ պետք է լիներ հայկական ավանդական բոլոր ուղեկցող ադաթներով, սակայն մինչ բուն հարսանիքին անցնելը անդրադառնանք նախապատրաստական փուլին, որն ամբողջությամբ իր վրա էր վերցրել Արտավազդը։ Որոշեցինք թեման լինի երևանյան, գույները հիմնականում վարդագույն, ինչպես Երևանն է, ձևավորման հարցում մեծ դեր խաղաց Արամ Նիկոլյանը, իմ ընկերը, ով իրականացրեց ամբողջ հարսանեցան հանդեսի ձևավորումը, հյուրերի հրավի ատոմսերում գրված էր, որ ձեր սեղանը, ենթադրենք, Հանրապետության հրապարակն է, մյուսինը օպերան։ Ները պատրաստել էր մեր մայրիկը, Արտավազդի մաման, ես էլ կողքից տենց օգնում էի։ Քավորը դե Արմեն Ամիրյանն էր, իմ հորեղբայրը, ով ինձ համար միշտ օրինակելի մարդ է եղել և կյանքում, ընտանիքում և աշխատանքում։ Սակադրվեցինք Սուրբ Սարգիս եկեղեցում։ Սուրբ Սարգիսը ինձ համար մեկ այլ վայր է, որովհետև արդեն 7-8 տարի է Սուրբ Սարգսի այդ սիրո բարեխոսի տոնակատարությանը մասնակից եմ դառնում և ի ուրախություն ինձ պսակադրությունն իրականացրեց Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ արքեպիսկոպոս Քչոյան։
Մարգարյանը, ում իհարկե շատ շնորհակալ եմ։ Արսանյաց հանդիսության հրավիրված էին Արտավազդի և Մարիամի բոլոր հարազատ ու մտերիմ մարդիկ, ընկերները և գործընկերները։ Արդյունքում ստացվեց շատ մեծ և որ ամենակարևորն է շատ ուրախ հարսանիք։ Նախասրահում դրված էր խալի գորգ, որի վրա գրված էր երջանկություն նորապսակներին։ Մեր մուտքը եղավ կրկին շատ գեղեցիկ, շատ բեմականացված, մենք վերևից իջանք, երգը կատարում էր Էրիկը։ Հատուկ գրվեց երկ Սիրո զանգեր վերնագրով, խոսքերը Ավետ Բարսեղյանն է, որին շատ շնորհակալ եմ, գեղեցիկ խոսքերի, ներդաշնակ խոսքերի համար երաժշտություն է Էրիկը և կատարեց հենց ինքը։ Հարսի պարը որոշել էի, որ պարելու եմ Սարերի հովին մեռնեմ երաժշտության ներքո, պարը բեմադրեցին Նանեները։ Ես չէի տեսել երբևէ իրան այդպես մենապարով, բայց հատ ասեմ շատ գեղեցիկ մենապար էր։ Տորթը պատրաստեցին մեր ընկերները, Դոնանոնան։ Բազում նվերներ և անակնկալներ եղան այդ օրը, սակայն նորապսակներն առանձնացրեցին մի շատ կարևոր նվեր։ Ամենահետաքրքիր նվերը Քավորի կողմից այդպես ուղևորությունն էր, հենց հաջորդ օրը մեկնեցինք և Եվրոպայի մի քանի քաղաք կարողացանք շրջել, հանգստանալ։ Արտավազդն իրականացրեց իմ երազանքը, ինձ ստանալով Փարիզ, սիրո քաղաքը, որտեղ մենք շատ լավ ժամանակ անցկացրեցինք։ Շատ հետաքրքիր և սիրուն հարսանիք են, որտեղ օգտագործվում էր Երևանյան թեման, զգեստը հարցի բավականին գեղեցիկ ու ամբողջությամբ ծածկված էր ձերքերը և ամբողջ մարմինը պոլնսյու կրուժևաներից պատրաստած շորը, շատ գեղեցիկ էր և Արտավազդի կոստյումը շատ լավն էր։ Ինչպես պարզվեց, էպոտաժային երգչուհի Լեդի Գագան որոշել է իր ընտրյալի հետ, Թեյլոր Քեյնի հետ, իր հարսանյաց հանդիսությունը անցկացնել ոչ ավել ոչ պակաս, քան տիեզերքում։ Միջմոլորակային մասշտաբի այս իրադարձությունը նախատեսվում է մյուս տարի։ Գագան ասում է, որ նա ուղղակի չէր կարող բաց թողնել այդ առիթը և ճիշտ է, տիեզերքում չի լինի քահանա, բայց դա չի խանգարի սիրահար այս զույգին տալ խոստում հավեր սիրո և հավատարմության մեջ հենց տիեզերքում։ Դե ինչ, մեզ մնում է միայն սպասել հաջորդ տարվան, դե իսկ ես ներկայացնում եմ ձեր ուշադրությանը ևս մեկ ամենաաստղային հարսանիք։ Ամենից ամենաաստղային հարսանիքների շքերթում ընդգրկվեց նաև հայտնի լուսանկարիչ Արթուր Հովակիմյանի և Ֆրանսիա բնակ գեղեցկուհի Էմմա Ավետիսյանի հարսանիքը, որը տեղի ունեցավ այս տարի ամռան։ Արթուրն անկեղծ խոստովանում է, որ մանկուց հավատացել է հրաշքների և հանդիպումը իր ապագա կնոջ հետ համարում է հրաշք։ Ցանոթացան Facebook-ում։ Էմմայի ուշադրությունը գրավեց Արթուրի լուսանկարը իր բույի հետ։ Սկսվեց Facebook-ային նամակագրություն, որին հաջորդեց հանդիպում Հայաստանում Երևանի ակումբներից մեկում։ Արթուրը խոստովանում է, որ նա սիրահարվել է Էմմային առաջին հայացքից։ Я едва тебя знаю. Не знаю имя твоего отца, не знаю, есть ли у тебя братья, носила ли ты очки или линзы. Почему ты стала распорядителем на свадьбах? Но знаю каждую черточку лица. Знаю лучики в твоих глазах. И знаю, что этот вечер в парке был лучшим в моей жизни. Մեկ շաբաթ անց Էմման վերադարձավ Ֆրանսիա։ Դրան հաջորդեց Արթուրի այցը Փարիզ, որը երկուսի համար դարձավ որոշիչ։ Առաջին հանդիպումից ուղիղ 1 տարի անց նույն օրը, նույն վայրում Արթուրն արեց Էմմային ամուսնության առաջարկություն։ Будь моей женой, Мэри Фьоре. Я буду заботиться о тебе, буду верен
И как этот домик для твоих кукол, я построю крепкую крышу над твоей головой. Հաճալի հանակնկալներով լի գեղեցիկ սիրո պատմությունը շարունակվեց, և Արթուրը որոշում կայացրեց մեկնել Փարիզ, ուսումնառելու տեղի լուսանկարչական հաստատություններից մեկում և ավելի մոտ գտնվելու իր սիրելի էակին։ Մեկնելուց մեկ շաբաթ առաջ Արթուրն ու Էմման նշանվեցին։ Երկուստեք համաձայնության գալով Էմման և Արթուրը որոշեցին հարսանիքն անել Հայաստանում, իսկ Զաքսի արարողությունը Փարիզում։ Որոշվեց նաև հարսանիքի օրը։ Սակադրությունը տեղ ունեցավ Սուրբ Գայանե վանքում և այդ արարողությունը իրականացրեց Սրբազան Հովաքին եպիսկոպոս Մանուկյանը։ Արթուրն ու Էմման անկեղծ խոստովանում են, որ ունեցան իրենց երազած հարսանիքը, և այդ ամենը շնորհիվ Արթուրի լավ ընկերների, որոնք շատ օգնեցին կազմակերպչական հարցերում։ Առանձնակի շնորհակալությունը նորապսակները հայտնում են Տիգրան Գալուստյանին, ով և գլխավորեց հարսանիքի ողջ կազմակերպչական պրոցեսը, գործի դնելով իր գեղեցիկ ու կրեատիվ մտքերը։ Ինչը վերաբերում է հարսանյաց գեստին, Էմման այն գնել էր Փարիզից։ Իսկ Արթուրն իր հարսանյաց կերպարը վստահեց դիզայներ նկարիչ Արամ Նիկոլյանին։ Շատ գեղեցիկ գաղափարով պատրաստվեցին տարոսները, փոքրիկ տարաների մեջ մեղրը։ Պահանջվող նյութերը բերվեցին Փարիզից։ Դիզայներական գաղափարը վստահվեց դիզայներ Արսեն Թորոսյանին։ Եկեղեցու և հարսանյաց սրահի դիզայնով զբաղվեց դիզայներ Մուրադ Մուրադյանը, իսկ տորթի ընտրությունը Արթուրն ամբողջությամբ վերցրեց իր վրա, քանի որ ծայրահեղ քաղցրակեր է և ոչ մեկին չվստահեց այդ պատասխանատու գործը։ Հարսանյաց հանդիսությունն ամբողջությամբ պլանավորված էր ռոպե առ ռոպե և լի էր շատ անակնկալներով։ Ամենամեծ անակնկալներից մեկը հարս ու փեսայի մուտքի պարն էր, որը Հայկոյի «Ես քեզ սիրահարվել եմ» երգի վրա բեմադրեց Պարուսույթ Տիգրան Մնոյանը։ Եվ հենց Հայկոյի կենդանի կատարման ներքո նորապսակները մտան դահլիճ և սկսեցին պարել։ Հարսի պարը ևս շատ կրեատիվ բեմադրություն ունեցավ, որի ընթացքում տեղի ունեցավ Արթուրի անակնկալ մուտքը ֆոտոխցիկով։ Նորապսակներին սիրով շնորհավորեցին երգիչ Միհրան Ծարուկյանը, Գրիգոր Աղախանյանը, Արտակ Ներսիսյանը, Միշա Ամիրյանը և մի շարք հայտնի հարազատ ու մտերիմ մարդիկ։ Սիրուն ֆրանսիական հարսանիք։ Ինքը Արթուրը այնքան հարսանիքների ներկայացրել, որ կարծում եմ, որ չէր կարա իր հարսանիքը վատ անցնել կամ վատ ձևավորված լինել կամ վատ չորացրագիր, և ընտրել է իր համար շատ գեղեցիկ հարսնացում ու շատ սիրուն համապատասխան զույգ էին, բացի դրանից շատ լավ հագնված էին, շատ սիրուն հարսի փունջ էր, կարծում եմ դա էլ արդեն աղջիկա ճաշակն է։ Եվս մեկ բացահայտումներով լի ամենից ամենաազգային տասնյակ ներկայացրեցինք այսօր ձեր ուշադրությանը, և այդ ամենին թերևս հավելեմ, որ հարսանիքը յուրաքանչյուրի կյանքում ամենասպասված և ամենապատասխանատու օրն է, և բնականաբար աստղերն էլ այդ իմաստով բացառություն չեն ահա թե ինչու նրանք անում են ամեն ինչ, որպեսզի այդ տոնը, այդ օրը հիշվի ոչ միայն իրենց, այլ նաև բոլոր հյուրերի հիշողության մեջ։ Դե իսկ ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, տասնյակը և իհարկե սրտացող սպասում մեր հաջորդ եթերին։ Դե իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ իրակի ամենից ամենաժամանցային ATV-ի եթերում։ Հաջողություն։